ինչպես սև կատուն մի քանի րոպեում ճերմակեց։ Հանգիր ջղայնացի, եթե դու չջղայնացար, մենք դա կանենք։ Կտամասա, ինչ հեք ուսեմ դուք եմ մարգիկի, ձերա խեքի մարգիկի ներվայնացնում, գնաց։ Ջղայնացի դրանց վրա, մար, ջղայնացի, մար, լավ ջղայնացի։ Սելֆի, այնչ, շատ էլ ակտուալը։ Բաբա, բաբա։ Միա սելֆի արա, սելֆի արա։ Սելֆի ես անում։ Գլուխ այ գլուխ, խելքի կտոր։ Ասա կնի կարտել։ Նկարվում։ Ահան, լան դեղ, կարսել ենք կնի։